տարի թատրոններ, որոնք գախիչ հարավոր մարկանց թեմ։ Հարյուրավոր մարկանց չեմ գիտեմ, բայց լսած եմ, որ Արևելյան աղան սիրուհի մա ունե։ Աղջի, այս ինչ քսես քո։ Կուկա։ Nous n'avions pas un sou en poche. Kosieli Arevelian. Zakhar. Zakhar. De inche avais dran. Iga, iga, iga. Ayo, glesen, Arevelian aga. Ուրեմն, այս նամակը գուտած իմ արեգակին, իմ ճգնաղ, իմ անուշ, Սոֆին! Այդչափ Արևելյան աղա! Ոչ! Մեկ հատար կերտած կշագյու և մեկ հատ Կիկոսի արաղեն կարնիս, որովհետև այսօր Աբիսողոմ աղան պետք է գա! Աբիսողոմ աղան? Օհո! Ոսկիներով կուգաչի Արևելյան աղա. Զաքար, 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 հարգավ, դե, կալե, կանի Կիկոսի մայրիկը չի սկսել բորար, վերջուր ասմ եք ոսկին, արաղին համար. Հա, շատ աղիկ, Արևելյան աղա. Հոմարայն ոսկիները, ինչը սիկ, Արևելյան աղա, Աբիսողոմ աղա, ինչպես եղավ ճանապարհը տախպար, լավ, մենակ թե հենց երավ հրեան են Հայաստանցները, զարմանալիոր են շատ չեմ ինձ դիմավորեցին, դե ինձ գիտես Արևելյան, շատ մարդամոտ մարդ մնեմ, ճիշտ է, հանեց քիչիկ մտհատակվեցան, բայց իրենց կողմեն շատ բարձր հաջողախոսություններ ստացա. Ինչ լավ, Աբիսողոմ, ինչ լավ, իմի եսե, ինչն է քո Հայաստան գալու պատճառը? Դե, գիտես, արդեն Փարիզոն Փարադանին գործեցի և հաջողակ եղավ. Նոմ դավեր ու դուտավրը կսեն ընձին։ Ուրեմն հիմի կոշակի անցա և որոշեցի գալ մեր հայրենի հողին վրա և պաժնիլ իմ հաջողությունը Հայաստանի գյուղերուն մեջ։ Աբաո, ես եք ես տարին իս ճարին կաղթ Այդա, եկուր կեզ իմ հարազատ և հարգելի ընկեր Աբիսողոմ աղային ծանցացնիմ։ Ուհ, հարգավ Աբիսողոմ աղա, շատ հարգելի է։ Մեր Աբիսողոմ աղան Փարիզեն մեծ ընդավեր է, նաև ղդուտաբ շեշտեմ։ Եկել է Հայաստան, որի հաջողությունները բաժներ գյուղերում մեջ։ Այո, հարգավ, բայց շեշտեմ, որ հաջողությունը չեմ բաժնել, այդ տարվա շահույթս, քիչիկ մոտ զոգոսի տարբերություն կա։ Ահ, հարգավ Աբիսողոմ աղան, սպասեցեք։ Աման, ձեզի չեմ գտնիլ Ֆեյսբուքի վրա։ Համեն, Ֆեյսբուքն ինչ է, այդ հետուկը ինչ կործունը հոս։ Ֆեյսբուք, Աբիսողոմ աղա, Ֆեյսբուք, եթե չեք գիտեք, պետք է անպայման ունենաք։ Այո, Աբիսողոմ աղա, այսօր մանչուկներեն մինչև ծերուկները Ֆեյսբուք ունի։ Ֆեյսբուք կսեք, Աբիսողոմ աղա, ծուկ բաղթ ունի, ծեր դիմաց ունիք, Հայաստանի լավագույն կոմունիտի մենեջեր։ Ո, շատ ուրախ, հիմի դուք հատ Ֆեյսբուք ունիք։ Հարգավ, Աբիսողոմ աղա։ Ախեց, հիմի ես տեկ, ինչ պիտի անեմ, որ մեկ հատիկ Ֆեյսբուք ունենամ։
Ձեր նախև առաջ պետք է ձեր պատկերը քաշեմ։ À 18 ans, Ayo, pas de j'ai quitté ma province. Make-up, lourd. Bien décidé. Make-up, ne start, hier repas. Le cœur léger, le regard. Make-up, pas de gagne à la française. Make-up, depuis un tchal, Nayo. Ayo. Make-up, depuis un pacan, Nayo. Ayo. Yes, make-up, tard, mets le piton. Հայա, արեն, ուրեմ բարգու կամին գոցիրներով և կբացեն ձեր վեսբուկը։ Այո։ Բայց գիտեք աբիսողը մաղամ, գոցիրներս բավատանի ծանլեր են։ Պելելու համար էլալիք է կիտ չի գոգնություն։ Աման, հաղթրեն ոսուներս համար այս վեսբուկը ծնդավելցի Սողոմ աղա, ամյան, անչամ ներողամիտ, չեն ուզին ձեզի այդքան նեղության մեջ դնել, ահավազիկ մեկ ոսկի, լավ է ձեր կոտիքները պերելու համար։ Եմ ուսոնել գիր մենեմ ապի սողոմ աղամ։ Քույրիկս փոթորիկմը։ Էհ, դե, արևելյան աղա, գնամ, հանգչեմ, հանգստանամ ճանապարհին։ Այո, ճիշտ է, Սաբի սողոմ աղա, լավ հանգստացի։ Շադ աղեք, իրակոս աղա, շադ աղեք, լավ, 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 ագրազ գծալին է, ագրահ,
Zakar!
Mekat gites, Gigosi araghe ber mer seghanin. Hentimi, arevelyan agha. Gigosi araghe? Ayo, abisoghom agha. Menak te vor hot vor kashes, kes ketani urish morolaken. Aba! Yebove ais Gigosi. Kshak yugen. Hame? Kshak yugi Gigosi araghe kashe. Chey gite. Aba, en el vons. Գիգոսի արաղին հետ հեսա պետք է ծանոթանա, բայց միջև էլ արևելյան աղա Գիրագոս աղային հետ ծանոթացրե։ Աման, իրավունք ունիս, խելքս ծրծուցած է։ Գիրագոս աղա, մեր Աբիսողոմ աղա Փարիզեն մեծ օնդանֆլյուանս է։ Օ, օնդանֆլյուանս գսեք։ Արևելյան աղա, փավե, թշերս կկարմրե, բայց այո, իրավունք ունեք։ Փարիզեն մեջ մեծ կարիերա ունեցած եմ կավյարեն մեջ, հետս փրած եմ, որ համտեսանիք։ Նազի բեր, հիմիտ համ թոշագարու եմ և որոշեցի քալ մեր հայրենի հողի վրա և փախի իմ տարվա շահույթս։ Շատ հարգելի քայլ, Աբիսողոմ աղա, բայց անան չլա, որ վերջերն ձեզ այլևս ոսկի չմնա։ Գիրագոս աղա, Ադոս մասին հոգ մի երեք, ուզեմն է ողջ Հայաստանին կուրախացնեմ։ Ա, վերջապես, հասավ մեր սեղանին լեժանդեր Գիգոսի արաղը։ Գիրագոս աղա, շատ աղիկ կլնեք հո ագրաների համար։ Դե, եկեք բարձացնենք մեր գավատները մեր հաջողության համար։ Շատ երկար տարիներ տանջվեցանք, բայց հիմի ունենք շկեղ տուն, տներ, առող ջավակներ և հավատարին շրջապատ, մեզի, ձեզի, մեծ ավետիս։ Հսում եք։ Աշխարի, աշխարոմ երբեք թաց տեղ չի կնում, վելից են այում ծածուն կանգնածին, չին այում երբեք ներքև ընկածին, ամեն ինչի շատ, ամեն ինչի ձվեր, նա, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում, ամեն ինչի շատ, ամեն ինչի ձվեր, գաղափարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը և ոչ մորն է սիրում, թանք չէ ոչ որդին և ոչ էլ թորը, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, ձեզ ասեմ ու մենա սիրում, ասեմ, սիրում է կյանքում նա իր աթորը և այդ աթորի հետ եգած փողերը, աթորն է սիրում, ու նրան էլ տիրում։ Նայեք, առաջ գսեին թրամը ծերքին գեղն է, ու անշուշտ ծերք տալուց հետո ծերքերը գլվային։ Այսօր գսեն թրամեն հոչի գա և գիշերնալ լույս գուտա։